Մակի զեկույցներից մեկով կոչ է արվում մորատորիում հաստատել այսպես կոչված մարդասպան ռոբոտների արտադրության վրա, ինքնաձիգ մարտական համակարգեր, որոնք փորձագետներից շատերի կարծիքով մի օր կարող են գործել անկախ մարդու հրամաններից։ X-47B մակնիշի անօթաչու թռչող այսօր տեխնոլոգիապես ամենազարգացած մարտական օդանավերը ներկայումս անցնում են փորձարկման փուլ ու մասնագետների խոսքերով մի մեծ քայլ կատարում պատերազմական արդյունաբերությունում հեղափոխության ճանապարհին։ Այժմ հարցն այն է, թե ով է տալիս սպանելու հրամանը և ինչ վերահսկողություն կա այս ռոբոտ կործանիչի վրա։ Հարավկորեական Samsung-ին պատկանող SGRA-1 ռոբոտը շուտով փոխարինելու է սահմանապահներին։ Human Rights Watch կազմակերպությունը մտահոգված է, որ մարդկային վերահսկողության գործոնը մի օր կկորի։ Եթե այսօր մարդ հրամանատարը տալիս է սպանելու հրաման, մարդ զինվորականը կատարում է հրամանը, սակայն նա նաև ունի տեղում իր որոշումն ընդունելու ունակություն։ Ռոբոտների դեպքում մարդկային հատկանիշներ չունեն հրամանը կատարող ռոբոտները։ Մարդկային հատկանիշները ինչ-որ տեղ անհետանում են, երբ սպանելու հրամանը ռոբոտին տրվում է մարտադաշտից շատ հեռու ու ապահով վայրից։ Ռազմական արդյունաբերության մի շարք ընկերություններ են ցույց տալիս սպանելու հատկությամբ ռոբոտներ արտադրելու նկատմամբ հետաքրքրություն, հարց, որն աստիճանաբար ավելի ու ավելի է մտահոգում մարդու իրավունքների պաշտպան խմբերին։ Այդ պատճառով ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհուրդը ցանկանում է Ժնևում այս շաբաթ անցկացվելիք վեհաժողովի ժամանակ քննարկել այդպիսի զենքերի տեղակայման հարցում մորատորիում սկսելու խնդիրը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։